ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը այսօր ասել է, թե մարտի 2-րդ կեսին այցելելու է Վրաստան։ Մոնտենեգրոյի նախագահի հետ Բրյուսելում այսօր կայացած մամուլի համատեղասուլիսում պատասխանելով լրագրողի հարցին Ստոլտենբերգն ասել է. I will visit Georgia later on this month and that's a part of the regular strong partnership political dialogue. Այս ամիս ավելի ուշ այցելելու եմ Վրաստան։ Դա Վրաստանի հետ մեր ամուր գործընկերության եւ քաղաքական երկխոսության մաս է կազմում։ Ես հանդիպելու եմ Վրաստանի քաղաքական ղեկավարությանը, ինչպես նաեւ ներկա եմ գտնվելու ՆԱՏՕ Վրաստան համատեղ զորավարժությանը։ Joint NATO Georgia exercise. Նշենք, որ զորավարժությունները անցկացվելու են մարտի 18-ից 19-ը Կարծանիսի ռազմաուսումնական կենտրոնում։ ՆԱՏՕ-ի անդամ եւ գործընկեր 23 երկրներ մասնակցելու են այդ զորավարժություններին։ Ստոլտենբերգն ասել է, թե այդ զորավարժությունները կանոնավոր անցկացվում են եւ դա արտահայտում է ՆԱՏՕ-ի եւ Վրաստանի սերտ գործընկերությունը։ Նա Վրաստանին նաև շնորհակալություն է հայտնել Աֆղանստանում եւ այլ վայրերում ՆԱՏՕ-ի առաքելություններին մասնակցելու համար։ Գերմանիայի քաղաքական գործիչ Եվրախորհրդարանում աջ կենտրոնամետ Եվրոպական ժողովրդական կուսակցության քաղաքական խմբի ղեկավար Մանֆրեդ Վեբերը այսօր հայտարարել է, թե Թուրքիան չի կարող լինել Եվրամիության անդամ։ Եվրախորհրդարանի առաջիկա ընտրություններից հետո նա կարող է դառնալ Եվրահանձնաժողովի նախագահի հիմնական թեկնածուներից մեկը։ Բավարիայի այսօր անցկացված պահպանողականների համաժողովին մասնակցել են Բավարիայի պետնախարարը, Գերմանիայի տրանսպորտի նախարարը, նրանք ներկայացրել են Եվրահանձնաժողովի նախագահի թեկնածու Մանֆրեդ Վեբերին Unsern angehenden Kommissionspräsidenten der Europäischen Union Manfred Weber. Liebe Freunde, jeder will mit der Türkei gute Beziehungen, jeder will eng zusammenarbeiten, aber wenn ich Kommissionspräsident werde, liebe Freunde, Բոլորը լավ հարաբերություններ են ցանկանում Թուրքիայի հետ, սերտ համագործակցություն, բայց եթե ես ընտրվեմ Եվրահանձնաժողովի նախագահ, ապա ես Բրյուսելի պաշտոնյաներին կհրահանգեմ դադարեցնել Եվրամիության հետ Թուրքիայի ասոցացման բանակցությունները։ Թուրքիան չի կարող Եվրամիության անդամ լինել, եկեք պարզ լինենք, ասել է Մանֆրեդ Վեբերը։ Zu beenden, die Türkei kann nicht Mitglied der Europäischen Union werden. Lasst uns das klarstellen. Նրա խոսքերը համաժողովն ընդունել է ծափահարություններով։ Եվրախորհրդարանի ընտրությունները անցկացվելու են գալիք մայիսին։ Հարավային Կորեայի մամուլը եւ կորեական հարցերով մասնագիտացված ամերիկյան հետազոտական երկու կազմակերպություններ ահազանգում են, որ Հյուսիսային Կորեան վերսկսել է հրթիռային կայանի կառուցման աշխատանքները։ Այս լուրերից հետո ԱՄՆ-ի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը ասել է, թե Հյուսիսային Կորեայի միջուկային ծրագրերի շարունակման դեպքում ԱՄՆ-ն կխստացնի պատժամիջոցները Փենյանի հանդեպ։ Ամերիկացի պաշտոնյաներից մեկը, ում անունը չի նշվում, Ռոյթերզին ասել է, չնայած այդ հաղորդումները հավաստի են թվում, այնուամենայնիվ դրանք այն աստիճանի անհանգստացնող չեն, ենթադրելու, որ 2017 թվականից կանգնեցված հրթիռային փորձարկումները Փենյանը վերսկսում է։ Հիշեցնեմ, փետրվարի 28-ին Վիետնամում տեղի ունեցավ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփի եւ Հյուսիսային Կորեայի ղեկավար Կիմ Չեն Ընի երկրորդ գագաթաժողովը։ Կողմերը բաժանվեցին առանց կոնկրետ համաձայնությունների։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը արձագանքել է ներկայացուցիչների տան դատական հարցերով հանձնաժողովի նախաձեռնությանը, որը 81 անհատների եւ կազմակերպությունների հարցումներ է ուղարկել ամերիկյան ընտրություններին Ռուսաստանի միջամտության, կոռուպցիայի արդարադատության կայացմանը խոչընդոտելու կասկածները հետաքննելու համար։ Դեմոկրատների այս նոր նախաձեռնության մասին Դոնալդ Թրամփն ասել է. Վհուկների որսը շարունակվում է։ Փաստն այն է, որ 81 նամակ ունենք։ Դավադրություն չկա, դա խաբեություն է, ոչինչ չկա։ Օրենքներ ընդունելու փոխարեն նրանք դրանով են զբաղվում։ 81 մարդիկ եւ կազմակերպություններ նամակներ են ստացել, դա խայտառակություն է, խայտառակություն է մեր երկրի համար։ Նոր հետաքննություն սկսելու դեմոկրատների նախաձեռնության մասին Թրամփն ասել է, թե մարդիկ հասկանում են, որ դա ամոթ է եւ ասում են, որ դա նախագահական հետապնդում է։ Thanking all of the people who are sharing with you. Hello.
Աֆղանստանի Ջալալաբադ քաղաքում այսօր հարձակում է իրականացվել շինարարական ընկերության վրա։ Երկու ինքնասպան ահաբեկիչների իրականացրած պայթյունների եւ զինյալների կրակոցներից շինարարական կազմակերպության 16 աշխատակիցներ են զոհվել, այդ թվում նաեւ այդ կազմակերպության անվտանգության աշխատակիցներ։ Հարձակվող խմբից 5 գրոհային է սպանվել։ Օրլեանում անցկացվել է ավանդական դիմակահանդեսը Մադի Գրասը կամ չաղ երեքշաբթին դիմակահանդեսի վերջին օրն է, երբ դրան մասնակցողները նաև հագնվում և զուգվում են տների պատշգամբներից նետված զգեստներով և իրերով։